Գուրջան բարի օր, հուսով եմ բոլորդ լավ եք, ես էլ եմ լավ ու գործի եմ գնում, աշխատանքային շաբաթը այսօր իմ համար սկսվել է երկուշաբթի օրով, այս շաբաթ երկուշաբթի եմ աշխատելու, այդ նշանակում է, որ շաբաթ օրը ազատ եմ լինելու, այսօր էլի գործադուլ էր, այսօր գնասկներինն էր, Էլի դժվար էր կենտ գալը, այս սալաքարերի վրա այսպես բան եմ լինում, կամերան շարժում եմ կոշիկներս, որ ընգնում են քարերի արանքը, էլի գործադուլ էր գնասկների, մոտ 40-50 րոպե մեքենայով եկել ենք, այնտեղից էլ տրամվայով եկել եմ ու հիմա արդեն հասնում եմ, շուտով մի քանի րոպեից կհասնեմ գործի տեղ, լավ ցուրտ է, Առավոտ 3 աստիճան էր, գիշերը մինուս, հիմա էլ լավ ցուրտ է, բայց ոնց որ այս երկրորն է, պետք է բարձրանա ջերմաստիճանը։ Տրամվայի մեջ մի կին մոտեցավ, իրեն մի 60 տարեկան կլներ, սիրուն հագնված, տեղացի էր, ոնց որ բելգիացի էր, ձեռքին էլ գարեջրի շիշ։ Ասում է կներեք, մի եվրո կամ 2 եվրո չեք ունենա, անակնկալի է, ասում ինչ, ասում մի եվրո կամ 2 եվրո չեք ունենա, ասի չեք կներեք, ես կանխիկ գումար չունեմ, մի քիչ բան է, ոնց որ մարդը վստահի էլ, չգիտեմ, չնայած չունեի, երեք բանում կանխիկով ինչ որ ունեի, կանխիկով վճարեցի, այդ որ ասեցի այդ քուրդ տղայի խանութում, չունեի այդպես, բայց դե մի քիչ չեմ էլ վստահում, որ ասենք դրամապանակ հանես, բան անես, չնայած ես կանխիկ փող չեմ պահում մոտս, ամեն դեպքում էլի ոնց որ վար չվստահի, քարտա, բանա, ես շատ գիտեմ, հիմա ամեն ինչ կա, այն որ կարող է կողքից դել անսեն հատուկ բաներ կա, քարտիդ վրայից փող քաշեն, չնայած հիմա այնքան բան է, որ մի անգամից ասենք, եթե SMS ենք ստանում, որ քարտից փող են տանում, հնարավոր է կարելի է մի անգամից բանով ստոպ անել քարտել, այսինքն բանկային ապ կա, բանկային ապը հեռախոսի վրա է, բանկային ապը հեռախոսի վրա է, մի անգամից կարելի է մտնել ու ստոպ անել քարտը, որ ոչ մեկ չկարողանա օգտագործի, բայց ամեն դեպքում, իդեպ մի անգամ առևտուր էինք արել ու քարտը մոռացել էինք խանութում, գնացինք տուն հաջորդ օրը, հանկարծ նկատեցինք, որ թողել է բանի մեջ, որ մտցրել ենք սարքի մեջ վճարենք, թողել ենք մեջը, հաջորդ օրը հանկարծ տեսանք քարտը չկա, մտածեցինք, ես հիշեցի, ասի երեք գնացել ենք ես ինչ խանութը, գնացինք Աշոտի հետ, աշխատողն ասեց, ասի քարտը երեք մոռացել ենք ձեր խանութում, ասեց ինչ է անուն ազգանունը, ասեցինք, մի անգամից դարակից հանեց տվեց, բայց մենք հասցրել էինք մինչև այդ քարտը արդեն բան էինք արել, ստոպ էինք արել, որ եթե որևէ մեկի մոտ ձեռքը հայտնվի, բան չանեն էլի, չօգտագործեն, փող չհանեն, չծախսեն, այդպես գնացին քարտը վերցին, բայց մենք արդեն որ ստոպ էինք արել, նոր քարտ մեզ ուղարկեցին, այդպես անվտանգությունից ելնելով չեմ բան անում, էլի պայուսակից դրամապանակ հանեմ, ինչ որ բան, ասեցի չէ չունեմ, գիտեի որ չունեմ, ամեն դեպքում էլի բան չարի, որ նորից բացեմ նայեմ էլի, հասա խանութ մտնեմ նայեմ, մի քիչ ժամանակ ունեմ, մի կես ժամ, ուզում եմ բիգուձի առնեմ, հիշում եք մեր ավանդական բիգուձիները, վաղուց մազերից չեմ կանգրացրել, ուզում եմ բիգուձի առնեմ, դրանով փորձեմ, տեսնեմ ոնց կլինի, մի ժամանակ բան էի անում, որ կանգրացում ենք զայվկայինք, ասում ինչ, սազում էր, չգիտեմ, հիմա մտածում եմ կարելի է էլի բիգուձիներով փորձեմ, որ անընդհատ կամ չկապեմ, կամ էլ այդ տաք հարթուկով չփորձեմ ուղղեմ, ինչև եմ մտնեմ խանութ, այս տեսակ մի բան եմ ուզում, բայց սրա այս վերևը սիրուն չի, առանց վարատնիկի, մոխրագույնը մոդա է, բայց այդպես չեմ սիրում մոխրագույն, դա էլ վերևը բան չունի, ինչքան մոդա են հիմա այս ժիլետները, սա էլ մոխրագույն, այս տիպի բան եմ ուզում, բայց մոխրագույն չեմ ուզում,
Չէ, իզուր էլ նայում եմ սա։ Այս պլաշներն էլ են սիրուն, բայց պետք է նիհար լինենք, որ սա ինձ թվում է։ €20 Այս էլ €20 կապելով է, կոճակներով չի։ €19 սպիտակն էլ կա, սևն էլ։ Այս կեստը սիրուն է, լավ երկար։ €24 Այս տեսակ մի հատ ջինս եմ ուզում, բայց տեղը չեմ գտնում։ Սա փոքր է, չափը։ Սա մի քիչ մոդելը ուրիշ է։ Գտա տեղը, աշխատողին հարցրի, գտա էլի կոլեգայիս։ Այս եմ ուզում տանեմ, փորձեմ։ Տեսնեմ ոնց կլինի։ Հիմա շատ մոդա են այս լայն շալվարները, ինքան շատ են առնում։ Երկար կլինի, բայց տանեմ նախ տանը փորձեմ, հետո ռեզինով է ու ձգվում է այստեղ։ Մի հատ վերցնեմ, €20 արժի։ Սեղչել հետը կստանամ 15%։ €3 էժան։ Էժան է կարծում եմ։ Տեսակ ինչ արեց։ Անհանգիստ է, հողը թափեց ծաղիկներիս։ Այս սիրունները լավ բացվում են, նարցիզները։ Վարդն էլ լավ վիճակում։ Այս վարդն էլ ոնց որ աճում է։ Նոր վարդը։ Գոնե Քսենյան այս մեկը չկա, քանդի հողը թափի։ Ժողովուրդ ջան, բարի լույս։ Հուսով եմ բոլորդ լավ եք։ Մենք էլ ենք լավ, գործի եմ գնում։ Ասեցի միանամ, հարցրել էիք արդեն երկու անգամ Ջուլիետան հարցնում է Ծաղկահովիտում ինչ էր Հրանտուհի Գևորգյան գյուղապետ է եղել։ Ջուլիետա ջան, այդպիսի գյուղապետ մենք չենք ունեցել, կին գյուղապետ չենք ունեցել։ Կարող է դուք Ծաղկահովիտը ուրիշ գյուղի հետ եք շփոթում կամ բան։ Չէ, այդպիսի գյուղապետ հաստատ չենք ունեցել։ Լավ տակ եղանակ է, ժողովուրդ ջան, մեր մոտ ոնց որ իսկական արդեն գարունը գալիս է։ Հուսանք այս անգամ արդեն իսկական, որովհետև ես էլ քանի անգամ ասում ենք, բայց էլի եղանակը ցրտում է։ 5 աստիճան։ 15, բայց 18 պետքա բարձրանա։ Ահա, ժողովուրդ ջան։ Տեղերս փոխենք, հեռախոսանջատեմ վերցնեմ, շուտով կմիանամ։
Այսպես անուշ եղանակա, ժողովուրդ ջան։ Ակնոցից մի բան է, երեք կոտրվել էր։ Մի կերպ աշխատեցի, հետ էլ կասայի մոտ էի ու ակնոցներս պարտադիր պետք էին։ Աշխատի խնդրեցի առավոտ գնաց առավ եկա, բանում կար, ակցիոնում կար։ Բայց կարդացի ձեր մեկնաբանությունները, որ բանում օպտիկայում էլ կարելի է առնել։ Ուզում էի աչքի բժշկի մոտ մի հատ հանդիպում նշանակել, նայեցի ամբողջ այս տարվա համար, ամբողջ 365 օրվա համար հանդիպում չկար ազատ։ Հիմա նայեմ, մասնավորի մոտ չեմ ուզում գնամ, դրանք բարձր են շատ վերցնում, հիվանդանոցի բժիշկների մոտ էի ուզում գնամ, բայց չկար։ Ազատ տեղ ապսպրակ չկար։ Հիմա նայեմ ոնց պետք է անեմ, մտածում եմ մեկ կնայեմ շուտ այդպես նայեմ, կարող է ինչ-որ մեկը չեղարկի իր հանդիպումը, ես անեմ։ Եթե չէ պետք է զանգեմ, կարող է զանգելով ունենան տեղ անեն, չգիտեմ։ Ես նայեցի օնլայն անեի, բայց օնլայն չկար, փաստորեն չստացվեց։ Տալիս դուրս եկանք հարևանուհիս հանդիպեց, զրուցեցինք մի քիչ, այդ հենց կողքը մի հատ երկու տուն ունեն, իրար կողքի, մեկը վաճառում են, ժամանակավոր իր եղբայրն է ապրում այդ տանը, ասում է բանը, ասում է տուն ուզում ենք վաճառենք, եղբայրս էլ չի ուզում այստեղ մնա, գնալու է, հետա գնալու, բան է, Հունգարիայից է, հունգարացի է։ Այդպես մեկի զրուցեցինք, ասում է այստեղ գործ ինչ չես ման գալիս, ձեր խանութեիդ ինչ է, ինքան շատ մարդ կա, ասում հա ես էլ եմ ուզում, բայց այդպես հարմար գործ չեմ գտնում դեռ բան, բայց երևի լավ չեմ ման գալիս էլի, որ նայեմ կգտնեմ։ Այդպես ժողովուրդ ջան, Թեմուից էլ պատվեր ունեի ստացա, բայց չհասցրի, չեմ հասցրել բացեմ նայեմ, այսօր գործի գնամ, վաղն էլ գնամ, երևի մյուս օր նոր միասին բացենք նայենք։ Ինչ կա էլ։ Այն ջինսից տաբատը, որ ցույց տվեցի, ասեցի, մտածում եմ մի անգամից առնեմ, տանեմ տուն, փորձեմ, բայց ոնց որ ժամանակը հերիքեց, վերցրի մտա մեր հանդերձանում փորձեցի, սիրուն չեղավ, չվերցրի, բայց փոխարենը ուրիշ եմ վերցրել, այս մեկը չեմ փորձել, տանը կփորձեմ, տեսեմ վսա ոնց կլինի, մարզվելու համար այդպես բաներ էին պետք, մայկաներ, բաներ, դրանք վերցրի, ու այդ ջինսը վերցրի, չեմ հասցնում նկարեմ, ուղղակի այս գործի օրերին էլ գիտեք, չեմ հասցնում, որ վլոգներ նկարեմ, հիմա կփորձեմ այսօր գոնե մի վլոգ նկարեմ, տեղադրեմ։ Գնացքս եկավ, գնամ նստեմ, կհանդիպենք։ Էլեկտրական աստիճաններով որ իջնում են, այսպես երկու շարք կանգնում են, բայց մեկ-մեկ խելացիները, ասենք ձախ կողմը ազատ են պահում, մենակ մի շարք են կանգնում, այսպես ասենք ով որ շտապում է, ձախ կողմով կարում է իջնի արագ։ Մեկ-մեկ ենքան անֆայ մարդիկ են լինում։ Ջայլ աղջիկեր, կանգնել է այդպես ճանապարհը փակել է։ Ասենք մեկ-մեկ ուղղակի մարդ չի կարամ, իհարկե կարամ ասեմ մի րոպե կամ կներեք բան, բայց մեկ-մեկ արդեն հավեսել չեմ անում, որ այսքան անֆայն ոնց կարան լինեն։ Համ տեսնում է, որ մարդիկ ձախից արագ իջնում են, էլի, համ էլ ինքը կանգնել փակել է։ Այստեղ շատ կտեսնես անֆայն մարդկանց շատ, բայց մի բան էլ լավ է, որ ներողություն խնդրելը շատ ընդունված է, էլի, շատ են ներողություն խնդրում, շատ, այդ շատ լավ է, շատ գովելի է։ Անգամ երեք խանութում դեպք եղա, որ մենեջերը հաճախորդից ներողություն խնդրեց սուտ նրա համար, որ նայել էր հաճախորդին, բայց ասելիքը ուրիշին էր ուղղված, դրան էր ասել, ոնց որ նայել էր դրան, բայց իր ասելիքը պետքա ուրիշին ասեր։ Այս տղան մոտեցավ, ասեց, ինչ է իր ինձ նայում ու ասում է վայ կներես, ասում է, այնպես որ ներողություն խնդրելը շատ լավ է ու շատ գովելի է։ Ինչևէ փողոցն անցնեմ, տրամվային եմ սպասում, ժողովուրդ ջան, հուսամ ժամանակին կգա, չնայած ժամանակը ահագին շատ ունեմ։ Այս ինչ մարդ է շատ է փողոցները, արևը բոլորին դուրս է կանչել։ Հիշում եք, որ կիրակի օրը գնում էի պատվերս ասեցի գնամ չեղարկեմ կրոյդ վատում են դեմքի գրեմ բան էի պատվիրել
Անցավ մի օր, երկու օր, երեք օր ոչ մի մեյլ չստացա, որ հաստատող մեյլ կամ բան, որ պատվերս գրանցել են։ Զարմացա, մտածում ես ինչ բան է, էլի ասենք ոչ մի բան չստացա իրանցից։ Մտա իմ բանկի app նայում եմ, տեսեմ գումարը տարել է թե չէ, տեսա չէ, այնտեղից էլ գումար չի տարել։ Նորից մտա app-ի մեջ նայում եմ պատվերս այնտեղ տալիս է վճարել, ասում եմ, բայց ես վճարեցի, մտածում եմ ընդ որում վիզայով էի վճարել ու զարմանալի էր շատ։ Հետո վերջը պարզեցի, որ երևի ոչ էլ հաստատվել է պատվերը, այսինքն կարող է վերջի րոպեին ինտերնետն է գնացել կամ ինչ ու չի հաստատվել, որովհետև եթե հաստատվեր գումարը հաստատ կտաներ։ Դրա համար էլ ոչ մի բան չստացա հաստատող բան։ Ես էլ մտածում եմ արել եմ պատվերը գնամ չեղարկեմ տեղում վերցնեմ։ Ուրախ եմ, որ չի հաստատվել, որովհետև գնում էի չեղարկեի, որովհետև փոշմանել էի, որ օնլայն եմ արել, մտածում էի գնամ տեղում նորից նայեմ, ավելի լավ կգնամ ուրբաթ օրը գործի չեմ, կգնամ նայեմ, տեղում կվերցնեմ, համ էլ ուզում եմ այս աչքերի տակի համար էլ կրեմ վերցնեմ, այս շրջանակների մուգ գույնի համար, նայեմ ինչ կրեմ կա, դա էլ կվերցնեմ, համ էլ այդ խանութում միշտ վերցնելու բան կա, դեմքի խնամքի համար ամեն ինչի, էլի խնամքի մարմնի, մազերի եւ այլն։ Մազերի խնամքի ինքան շատ բան եմ առել, որ ու օգտագործում եմ, ասեմ շատ գոհ եմ։ Այդ մի անգամ ցույց տվեցի, որ ակցիոնից առել էի կոնդիցիոներ բալզամ էլի։ Դիմակ բալզամ, այդպես։ Այդ ինչ լավն են, այդ ինչքան լավն են, շատ գոհ եմ, օգտագործում եմ ու իրոք շատ էսպես լավ արդյունք է տալիս իմ չոր մազերին։ Այնքան է փափկացրել, փայլ տվել, որ զգում եք փայլը շողում է հեռվից հեռու գույնը։ Հա, ներկելու է, գիտեմ ես արդեն 4 շաբաթն է, դե կգնամ ներկերն էլ հետը կառնեմ ու կներկեմ։ Նայք, մարդիկ դրսում են ռեստորանում նստած են։ Այնքան փոքր է Բելգիան, որ փողոցը ծանոթների ենք հանդիպում, կոլեգայիս հանդիպեցի վրացի աղջիկա, լավ աղջիկա շատ։ Տեսնում եք, մարդիկ նստած են իրանց համար, իսկ ես պետք է գնամ աշխատեմ, արդար չի, կատակա։ Այստեղ այնքան համով պաղպաղակ են վաճառում, ինքան ամիս առաջ ընկերուս ծնունդներ, ինձ հրավիրեց այստեղ պաղպաղակ ուտելու, հյուրասիրեց, շատ համով էր, իրոք շատ համով, 5 եվրո արժեր ու շատ լավն էր, հավանեցի շատ։ Եթե ուշադիր չլենք, չէ, այս հեծանվորդները, այստեղ որ պետք է կամած քշեն կամ չքշեն, չգիտեմ, այնքան արագ են դուրս թռնում, որ կարող է գցեն հեծանվի տակ, մի անգամ ի դեպ 2 տղա էին, շատ արագ իրար խփեցին այս խաչմերուկի վրա հեծանիվներով, մտածում եմ, սա պետք է իջնեն հայավարի կռիվ անեն, չէ, իջան, այսպես շատ երևում էր մի տղան ոնց որ ցավացել էր բան, ասեն ժպտալով բանով, երկուսն էլ ներողություն խնդրեցին, մի կերպ իրանց կարգի բերեցին ու նստեցին գնացին, լավա լուրջ վնասվածք չէին ստացել, լավա չէ, պարկ է, լավ անցող դարձող են, հալո է ասում, փող ա ուզում, ջահել է, ինձանից ջահել, առողջ տղամարդ գնա աշխատի էլի, տեսնում եմ մեկ սրան քայլելուց արագ ես կոմեն գնալ գալուց, հիմա իրա համար թիքն ա տվել, անցող դարձողից փող ա ուզում, իրա իրավունքն է ինչ ուզի կանի, բայց ամեն դեպքում այնքան շատ են այստեղ խանութներ փակում, այս խանութի փողոցում, այնքան շատ են փակում խանութներ, հիմա այս օնլայն վաճառքը բոլորի գործին խփել է, շատ են փակում խանութները, մի հատ բան էի, բրոկոլիով բան էի սարքել, ֆրիկադելներ, առաջին անգամ այդ բրոկոլիով պիցա էլ եմ սարքել, ուրիշ ձևերով դե սարքում ենք բրոկոլին, այս անգամ ասեցի մի քիչ տարբերվող բան անեմ, ֆրիկադելներ եմ սարքել, դուք նայեք, բրոկոլին հավանում եք թե չէ, ես մտնեմ աշխատեմ դուրս կամ, տեղ չգնա գալիս եմ։
Այս սրանից էի վերցրել, բայց էլի վերցնեմ 8 հատը քիչ էր։ Նախապես բրոկոլին դրեցի աղաջրի մեջ, մի 20 րոպե մնաց։ Հոսող ջրի տակ լավ լվանալուց հետո կտրատեմ, այս բողկն էլ մաքրում եմ, սա էլ պետք է օգտագործեմ, մանրում եմ, որ բլենդերով անցկացնեմ։ Կարելի է նաև դանակով շատ մանր կտրատել։ Այսպես մանրում եմ, այսպիսի մասա է ստացվում։ Մանրում եմ նաև մաղադանոսը։ Շատ բաղադրիչներ պետք չեն։ Իհարկե այս ճաշակի կարելի ավելացնել ինչ որ կցանկանաք։ Ես ավելացնում եմ մաղադանոս, երկու հատ ձու եմ ավելացնում, աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ, չիլի պղպեղ, մի փոքր քրքում ու լավ խառնում եմ։ Ավելացնում եմ նաև մի փոքր ցետ, մի 20-30 գրամ։ Այսպես խառնում եմ։ Հիմա պետք է այսպես կլորակներ, փոքրիկ գնդիկներ պատրաստեմ ու դնեմ ջեռոց։ Ջեռոցը նախապես միացրել եմ տաքանա 200 աստիճանի տակ։ Այսպիսի տեսք ունի։ 35 րոպե եփվելուց հետո արդեն պատրաստ էր։ Այսպիսի սիրուն համով օգտակար ֆրիկադելներ ստացա։ Կարելի է ուտել ցանկացած սոուսով, մածունով, կեչուպով, ինչով որ սիրում եք։ Ես կիտրոնով եմ սիրում։ Շատ համով է լինում, փորձեք ու գրեք ձեր կարծիքը։ Ժողովուրդ ջան, ես աշխատեցի դուրս եկա, տեսակ ինչ արագ անցավ ձեր համար, իմ համար այդքան էլ չէ։ Հոգնեցի լավ, բայց հեշտ անցավ, արագ անցավ, այդպես լինում է, որ մի ձևի հետաքրքիր արագ անցնում ուղղակի։ Վերջացրի, մնաց մի օր էլ աշխատեմ ու երկար վիկենդ ունենամ։ Բրոկոլի տեսանյութը նայեցիք, համով էր, փորձեք, սարքեք։ Կարակ նաև սխտոր գցեք, ես սխտոր չուզեցի գցեմ, որովհետև իրիկունն էի սարքում ու չէինք ուզում սխտորի համ լիներ մեջը, բայց համով է լինում, փորձեք, հեշտ էլ է։ Մի քիչ այդ մանրելն է, այդ էլ կարելի է բանով, դանակով անգամ կարելի է շատ մանր կտրատել ու կամ էլ բլենդել, սովորական բլենդել։ Գործի ընթացքում վերապատրաստում էինք անցնում, պարզվում է այստեղ Բելգիայում մինչև 85% մարդիկ մեջքի խնդիր ունեն։ Մենք էլ դե մեր գործն էլ այնպես է, մենք էլ շատ բողոքներ, կանգատներ ունենք մեջքից, իմը պլյուս ոտքերից էլ շատ քայլելուց, մարդկա ամիսներով, մինչև անգամ տարով բացակայում է մեջքի խնդիրների պատճառով։ Տրամվայի գնաց աղմուկը ոնց որ կտրվեց։ Ինչևէ, վերապատրաստում են, թե ոնց կարող ենք անել, որ մեջքի ցավ չունենանք կամ բան, բայց թե մեկ է, եթե աշխատում ենք բնականաբար, պատկերացրեք 6 ժամ կանգնես մի դիրքով ծալես, կամ կանգնես կամ թեկուզ նստես, 6 ժամ նստես, էլի բնականաբար այդ կանգատները լինում են մեջքի։
Այնպես որ ամեն դեպքում սպորտը լավ է, պետք է անկախ ամեն ինչից ինչքան ենք քայլում, ինչքան ենք շարժում, պետք է հեծհատուկ սպորտ արվի, էլի որ մարմինը իր ճկունությունը պահի։ Այնպես որ կոչ եմ անում նախորդ վլոգը, նախորդ վարժությունները նայեք ու անեք անպայման ամեն առավոտ տեսեք ինչքան գոհ կմնաք։ Ժողովուրդ ջան, հիմա նոր եկա հասա մեր քաղաք, հիմա ձեզ հրաժեշտ տամ, որ վլոգը այսպես վերջացնեմ, ինչ որ չհասցրի արդեն հաջորդ վլոգում։ Լավ մնացեք, Աշոտը սպասում է, գնամ տուն հանգստանամ։ Հաջողություն, չմոռանաք թողնել որևէ մեկնաբանություն, հավանել տեսանյութը, լավ եղեք։ Մինչ հաջորդ վլոգ։